Բարև ձեզ, ողջունում եմ Smart Talker-ի հերթական հանդիպմանը։ Հիշեցնեմ, որ մենք շարունակում ենք Synergy-ի օրեր հանդիպումների շարքը, որի դեպքում Synergy International Systems բաժնիկական ընկերության փորձառու աշխատակիցները մեզ հետ հանդիպումներ են իրականացնում և բանախոսություններ են վարում ԴՀՏ ոլորտում կառավարչական հմտությունների զարգացման նպատակով։ Այդ առումով այսօր մեզ միացել է Հովհանես Բալեյանը, ով որակի ապահովման ավագ մասնագետ է։ Շնորհակալություն ենք հայտնում Հովհանեսին իր ժամանակը մեզ տրամադրելու համար, և Հովհանես ջան, խոսքը փոխանցում ենք ձեզ։ Բարև ձեզ, ինչպես Սամվելը ներկայացրեց, ես Հովհանեսն եմ, աշխատում եմ արդեն 8 տարի Synergy ընկերությունում, որպես որակի ապահովման մասնագետ, որակի ապահովման տեստավորող։ Այսօր մի քիչ փորձել եմ ինչ-որ որակի ապահովման մասին տեղեկատվություն տրամադրեմ ձեզ, հասկանաք, թե ինչքանով, ինչքան լավ մասնագիտություն կա ծրագրավորումից բացի TTU-ում, IT-ում, և հնարավոր է հենց սա լինի ձեր առաջին քայլը դեպի TTU-ն, որ կարողանաք և ուզենաք ցանկություն ունենաք որպես որակի ապահովման մասնագետ դառնալ։ Ընդհանրապես այսօր խոսելու եմ մի շատ հետաքրքիր մասնագիտության մասին, որը ի հայտ է եկել երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում, այդքան հին մասնագիտություն է ինքը, սակայն Հայաստանում մասնավորապես IT ընկերություններում վերջին տասնամյակում ավելի լայն տարածում է գտել։ Այսօրվա պրեզենտացիան փորձել եմ ես հարց պատասխանի միջոցով կազմակերպել, ճիշտացած ձեզ հարցեր ուղղեի ու այդտեղ շարունակի, եթե հնարավոր կլինի իմ հարցերին գոնե մի քանի հոգի պատասխանեմ ու շարունակեմ։ Օրինակ, ինչ գիտեք QA-ի մասին, ինչ է QA-ը, էլի։ Կարող եմ ես ասել, բարև ձեզ։ Բարև ձեզ, իհարկե։ Որակի կառավարում, այսինքն միտված է ցանկացած գործընթացներում առկա սխալները, բաց թողումները ուղղելու, որոնք հետագայում կարող են լուրջ խնդիրների վերհանգեցնել։ Շատ լավ, ճիշտ է։ Ուրիշ կարող եմ մի բանել ես հավելել, որակի ապահովումը իրենից ենթադրում է մի քանի փուլերով ընթացող գործընթաց, այսինքն նախնական փուլում, հա, մշակման փուլում, նախագծման փուլում, մշակման փուլում եւ արդեն պատրաստի փուլում, եւ յուրաքանչյուր փուլում որակի ապահովումը որոշակի ծախսեր է ենթադրում, եւ ամենակարևորը այսպես ասած ավելի նպատակահարմար է որակի ապահովումը լավ իրականացնել նախնական փուլում, հետագա ավելի թանկ ծախսերից խուսափելու համար։ Շատ լավ։ Եթե չկան ուրիշ, ես արդեն ես շարունակեմ։ Ուրեմն որակի ապահովումը, ինչպես նշեցինք, ցանկացած արտադրանք, որակի ապահովումն է QA-ի ապահովումը, quality assurance դե որակի ապահովումը։ Որակի ապահովումը ցանկացած արտադրանքի կամ ծառայության համակարգային գործընթաց է, որակի ապահովումը ստեղծում և պահպանում է հուսալի արտադրանքի, մշակման կամ արտադրման համար սահմանված պահանջները։ Որակի ապահովման համակարգը նախատեսված է հաճախորդների վստահության, ընկերության վստահելիության բարձրացման, աշխատանքային գործընթացների արդյունավետության բարձրացման համար։ Այն հնարավորություն է տալիս ֆիրմաներին ավելի մրցունակ լինել այլ այն ֆիրմաների հետ, որոնք որ չունեն որակի ապահովման դիպարտմենտը։ Այսքանը երևի սահմանում որակի, ընդհանուր որակի ապահովման մասին։ Հաջորդ կրկին հարցը, ի՞նչ է բագը, և շատ կապակցված է որակի ապահովման հետ այս բառը, բագը, ցանկանամ ձեզանից լսել, հետո ես ներկայացնեմ։ Լսել եք բագի մասին, ի՞նչ է բագը։ Եթե կարող եմ ես մի երկու բան ասել, ինձ թվում է բագը ինքը ոնց որ այն խափանումն է, հա, որ մեր պլանավորածը չի հասնում իր սպասված արդյունքին, այսինքն մենք պլանավորում ենք, հա, վերջում տեսնում ենք, որ արդյունքում օրինակ համակարգը այդքան էլ ճիշտ չի աշխատում, խանգարում է աշխատանքին, ու ինչքան շուտ ենք բացահայտում բագերը, այնքան քիչ են լինում ֆինանսական խնդիրները հետագայում։ Լավ, շատ բարի։ Տերություն երևի թե որևէ։ Լավ։ Երևի նորից շարունակեմ, ուրեմն բագը
ինչպես նշեցիք, թերությունն է սխալն, համակարգչային համակարգչի մեջ, համակարգչային ծրագրային ապահովման համակարգում բակը սխալ։ Թե ինչու է բակ կոչվել եւ ինչի համար են այդ սխալներին բակեր ասում։ Ուրեմն առաջին արձանագրված համակարգչային սխալը 1947 թվականին է եղել, ԱՄՆ ռազմաճյուղային ուժերի սպակ ռեյս օպերն է արձանագրել այդ բակը։ Խնդիրը եղել ամենանում, որ համակարգչի ռելեների կոնտակտների միջև ընկած է եղել միջատ, մինատ բակը, դե հարկանաբար այդ բլոճն է, այսպես ասած, այդ միջատ ընկած է եղել այդ ռելեների կոնտակտների միջև եւ խնդիր առաջացել, որի պատճառով չի արավ, համակարգիչը չի աշխատում, սկսալ է եղել։ Արձանագրել են այդ բագը, դրանից ու հետո համակարգչային ու ընդհանրապես ծրագրային ոլորտում հայտնաբերված բոլոր սխալներին անվանել են բագեր ու մինչև այսօր էլ պահպանվում է այդ անունը։ Այստեղ սլայդերում ունեմ այդ բագի օրինակը, հա, որ ինչպես ինչ քայլերի հաջորդականությամբ են գնացել գտել խնդիրը եւ դաժե միջատին սկոճով փակցրել են բանի վրա, սլայդին որ նայեք Երևանի մարտի վրա, այդ մաճանը, Harvard-ի Mark 2 մաճանը դրել են բարձր դրել են։ Այսքանը բագի մասին, հաջորդը ISO-ից կուզենամ ձեզանից լսեմ, ISO-ն ու չանհարապես, ինչ գիտեք ISO-ի մասին։ Կարող եմ ես հոսել, ISO-ն դա համաշխարհային ստանդարտավորման համաշխարհային կազմակերպություն, այսինքն կան որոշակի ստանդարտներ, որոնք ընդունվում են, որոնք ավաց են եւ ապրանքները, հա, պետք է ապրանքները համապատասխանեն տվյալ չափանիշներին։ Բարոյական։ Եթե ուրիշ մարդ չկա, շարունակեմ։ Ուրեմն ISO-ն ստանդարտիզացման միջազգային կազմակերպություն է, ինչպես նշեցի, որը հանդիսանում է QE շարժիչ ուժը։ ISO-ն շատ ստանդարտներ ունի, կոնկրետ ISO-ի նազարը համապատասխանեցված է QE-ի որակի ապահովմանը։ Շատ ընկերություններ օգտագործում են ISO-ի նազարը, որպեսզի երաշխավորեն, որ իրենց որակի ապահովման համակարգը արդյունավետ է։ Վերջերս նաև Synergy-ն է այդ ISO ստանդարտը ստացել, հա, սերտիֆիկացվել են, ու ոչ միայն ISO 9000 որակի ապահովման, այլ անվտանգության մի շարք ստանդարտներ են ստանդարտներով են սերտիֆիկացվել։ Կոնկրետ ISO-ի համար կապվածությունը QA-ի հետ, որակի ապահովման հետ ISO 9000 ստանդարտն է։ Հաջորդը QA-ից ու QC-ից կխոսեմ քանի բար։ Ուրեմն QA-ի գաղափարը որպես ձևակերպված պրակտիկա սկսվել է արտադրության ոլորտում։ Մարդիկ միշտ արտադրանք են տեստավորել, արտադրանք դա որակի ապահովում անցել, նոր գնացել ասել է հաճախորդի։ Սակայն ծրագրային համակարգերում ավելի լայն տարածում է գտել վերջերս։ Շատերը հաճախ շփոթում են ընդհանուր գաղափարը QA-ի եւ QC-ի, quality assurance եւ quality control-ի։ Իրանք երկուսն էլ նմանություններ ունեն, բայց ունեն նաեւ մեծ կարևոր տարբերություններ։ QA-ը կենտրոնացված է սխալների կանխարգելման համար, իսկ QC-ն դրանց հայտնաբերման համար։ Ընդհանրապես լսած եք լինեք, quality assurance QA-ի assistant QA tester-ը դրանք տարբեր գաղափարներ են, ճիշտ է։ Ընդհանուր որակի ապահովման տակ են մտնում, բայց տարբեր գաղափարներ են, օրինակ QA-ի assistant-ը այն մարդը կարա լինի, որ ենթադրենք բժշկական ինչ-որ սարք ենք արտադրել, սարքը արտադրվել կամ ծրագրային ապահովում, որը բժշկության է վերաբերվում, QA-ի assistant-ը այդ սարքի կողմից կամ ինչ-որ որևէ բժիշկ է լինում, որը որ օգտում է, որ տեստավորեն այդ սարքը, այդ ինքը մասնագիտությամբ բժիշկ է լինում, բայց QA-ի assistant որպես այդ բանը ներկայանում է այդ տեստավորման փուլում։ Ինչպես նշեցի, տարբեր ոլորտներում ծրագրային ապահովումը արդեն ու գնալով ավելի շատանում է ցանկացած ոլորտում, հիմնականում օգտագործում են դե բժշկության ոլորտում
հերոստատեսության, ռազմական, ավիացիոն, բանկային ոլորտում, ցանկացած ոլորտում օգտագործվում է այս ծրագրային ապահովումը եւ ինչպես պետք է մենք անենք, որպեսզի այսինքն մարդիկ այդ ծրագրերը մարդիկ են ստեղծում ու մարդիկ սխալներ կարան թույլ տան, տարբեր պատճառներով կարող է սխալներ թույլ տան ու այդ սխալների պատճառով շատ մեծ կորուստներ ունենան։ Պատճառներից մի քանիսը նշել եմ, ստրեսի պատճառով կարող է մարդ սխալ թույլ տա ծրագրավորման ընթացքում, ժամանակի սղության պատճառով, որ արագ-արագ անի ինչ-որ գործերը եւ չհասցնի կամ ինչ-որ մի հատ բացթողում անի, որը հետագայում կարող է լուրջ խնդիրների բերի, կենտրոնանալու հոգնածության, կոնֆլիկտների կամ հիվանդության պատճառով կարան խնդիրների բացթողումներ անեն, որը կարող է հետագայում խնդիրների բերի։ Այն նմանատիպ պատճառների հետևանքով մի հատ օրինակ եմ դուրս բերել, որը տեղի ունեցել 2012 թվականին Net Capital Group-ը հեղինակություն գայելով լավ լուրջ կազմակերպություն ա եղել, որը բաժնետոմսերի արտ վաճառքով զբաղվող ընկերություն ա եղել։ Ընդամենը 30 րոպեում 440 միլիոն դոլար ա կորցրել։ Խնդիրը եղել ա նրանում, որ ալգորիթմ սխալի պատճառով ալգորիթմը ծրագիրը գնել է 150 տարբեր բաժնետոմսեր բավականին բարձր գնով եւ վաճառել է բավականին ցածր գնով։ Ալգորիթմում բագ ա եղել, սխալ ա եղել ու այդ պատճառով ընկերությունը այդքան փոխակերպել, այդքան կորուստ ամնացել։ Հաջորդ օրինակը նորից բժշկության ոլորտից է, բժշկական ոլորտից է, 1985-87 թվականներին ա եղել, ծրագրային ծրագրի խափանման պատճառով, ծրագրին սխալ դինելու պատճառով տեղի ունեցել ռենտգենային ապարատի խափանում, հա, երկճառագայթում ա տեղի ունեցել, որի արդյունքում 6 մարդ ուժել են եւ 3 մարդ մահացել են։ Բերված երկու օրինակներն են, ու շատ կան նմանատիպ օրինակներ, իրանք իրական օրինակներ են, կարող եք ավելի մանրամասն իրանց մասին կարդալ։ Հաջորդը տեստավորումից փոխեցինք, տեստավորում եւ որակ, ինչով է կապակցված իրար հետ տեստավորումը եւ որակը։ Տեստավորման օգտությամբ կարելի է ծրագրային ապահովումը որակի բարձրացմանը հասնել, օրինակ հուսալիություն, հարմարավետություն, արդյունավետություն, պահպանողականություն ու շարժունակությունը, այդ ամեն ինչը տեստավորման օգտությամբ կարելի է բարձրացնել։ Տեստավորումը կարող է տալ վստահություն ծրագրային ապահովման որակի համար։ Եթե տեստի ընթացքում ինչ-որ խնդիրներ քիչ են հայտնաբերվել, էլի եթե տեստ անում ենք, ինչքան քիչ խնդիրներ, այդքան որակը արդեն բարձր։ Ճիշտ հասկացված տեստավորումը նվազեցնում է ռիսկերի մակարդակը համակարգում, տեղից էլ հետևություն, որ տեստավորումը եւ ռիսկերը հակադարձ համեմատական են լինում, այսինքն ինչքան տեստավորում կատարվեց, այդքան ռիսկերը նվազում է, այդքան որակը բարձրանում։ Տեստավորումը ինտեգրվում է որպես որակի ապահովման գործողություններից մեկը։ Հաջորդը, ինչ հա տեստավորում ընդհանուր, ծրագրային տեստավորումը պրոցես է, որի ժամանակ աշխատեցնում ենք ծրագիրը, նպատակ ունենալով սխալներ գտնենք կամ թերություն, այսինքն ցանկացած բան, եթե փորձենք մենք օրինակի համար սոթ կայք կամ որևէ ծրագիր օգտագործենք, եթե մենք որպես տեստավորման աչքով չմոտենանք այդ ծրագրին, չենք կարող որպես user սովորական որ մոտենանք, այդ դեպքում մենք թերություններ հնարավոր է չնկատենք, բայց որպես տեստավորով որպես որպես նայենք այդ ծրագիրը, արդեն թերությունները ավելի նկատելի են լինում ու ավելի շատ քննիներ են տեսնում։ Տեստավորման պրոցեսը օգտում է հասնել տեստավորվող product-ի որակի բարձրացման, այդ արդեն պարզ է։ Որքանով է տեստավորումը բավարար, սա շատ կարևոր պայման է որոշելու համար, թե ինչքանով է տեստավորումը ընդհանրապես բավարար։ Մի շարք հանգամանքներ պետք է հաշվի առնենք։ Սկզբում ձեզանից մեկը ասեց, որ ընդհանուր ծախսերը եւ այլն, այդ ամեն ինչը ճիշտ է, պետք է հաշվի առնենք, ու ռիսկերի մակարդակ պետք է հաշվի առնենք, ծրագրի որակ պետք է հաշվի առնենք, ժամանակի սղություն, թե ինչքան կար ժամանակում ամենից պետք է product-ը որ live գնա, էլի։ Եվ ամենակարևորներից մեկը բյուջեն, որը որ նշեցիք դուք,
փորձարկումները ընդհանրապես տեստավորումները պետք է բավարար տեստավորողը բավարար տեղեկատվություն պետք է տրամադրի շահագրգիռ կողմերին, որպեսզի նմանատիպ որոշումներ կայացնեն, այսինքն ռիսկերը, անվտանգությունը, ժամանակը, բյուջեն այդ որոշումները կայացնելու համար այդ տեստավորողը պետք է որոշակի ինֆորմացիա փոխանցի։ Այդ շահագրգիռ կողմերը կարող լինեն պատվիրատուն, կարող լինի ծրագրի անմիջական պրոյեկտ մենեջերը, իրանք որոշեն, թե բավարարում է իրանց պահանջներին, թե ոչ, կլիենտը որոշի, թե բավարարում է իրանց պահանջներին պրոյեկտը, թե ոչ։ Հաջորդը տեստավորման սկզբունքներն է, ներողություն։ Վերջին 40 տարիների ընթացքում մի շարք սկզբունքներ են եղել, մի շարք սկզբունքներով առաջնորդվել են տեստավորողները, QA-ները, բայց դրանցից հիմնականում պահպանվել և օգտագործվում են 7 սկզբունքները տեստավորման։ Առաջին սկզբունքը այն է, որ տեստավորումը կարող է ցույց տալ թերությունները, բայց չի կարող ապացուցել, որ որևէ թերություն չկա։ Երկրորդը բացարձակ փորձարկման սկզբունքն է, սա առաջինի հետ մի քիչ կապակցված է, բառը հենց հուշում եմ իրանից, որ բացարձակ փորձարկում անել անհնարին է, էլի բացառությամբ շատ չնչին դեպքեր։ Երրորդը վաղ տեստավորումն է, այսինքն սկզբնական թերությունները հայտնաբերելու համար ինչքան շուտ մենք սկսենք տեստավորման պրոցեսը, այդքան ավելի քիչ ծախսով ու ավելի քիչ ժամանակով դուրս կգանք այդ պրոցեսից, այսինքն խնդիրներ չենք ունենա։ Չորրորդը դեֆեկտի կլաստերացումը, կուտակումը, պայմանավորված է ծրագրի որոշակի մոդուլներից, բարդություններից կախված է, այսինքն ինչքան բարդ եղավ ծրագիրը, այդքան այդ դեֆեկտերի գտնելը եւ այլն ավելի դժվարանալու։ Հինգերորդը տունաքիմիկատի պարադոքսն է, որը իր մեջ ներառում է, որ եթե տեստավորումները կրկնվում են նույն քեյսով, անընդհատ նույն քեյսերով է կրկնվում, նույն քայլերի հերթականությամբ է կրկնվում, ապա որոշակի ժամանակ հետո այլ բագեր գտնել հնարավոր չի լինի այդ քեյսերը։ Այսինքն, այստեղ մի հատ օրինակ կարամ բերեմ, ունենք հասարակ input field, որտեղ հնարավորություն ունենք օրինակի համար 25 սիմվոլ մուտքագրելու, հա, 25 սիմվոլ մուտքագրելու դեպքում ինչ-որ խնդիր է առաջանում, developer-ները, ծրագրավորողները խնդիր են թողել, որ 25 սիմվոլի դեպքում խնդիր է առաջանում։ Մենք առանձնատ տեստավորում ենք 25 սիմվոլով խնդիրը ֆիքսում են developer-ները, ծրագրավորողները ֆիքսում են, ու 25 սիմվոլի դեպքում էլ չի առաջանում այդ խնդիրը։ Այսինքն, եթե test case-ով մենք անընդհատ փորձենք, մեկը 25-ը ֆիքսել են ու չի առաջանա։ Պետք է մենք test case-ը փոխենք ու փորձենք օրինակի համար մի հատ 26 սիմվոլով, մի հատ 27 սիմվոլով, կամ հակառակը նվազեցնենք թիվը, տեսնենք կարողա քիչ սիմվոլների դեպքում էլ խնդիր առաջանա։ Դա է տունաքիմիկատի պարադոքսի մասին։ Հաջորդը, տեստավորումը տարբեր կոնտեքստերում տարբեր է լինում։ Օրինակ բանկային համակարգերում տեստավորվող բանկային համակարգը տեստավորելիս մի շարք այլ սկզբունքներ են հաշվի առնում, քան հասարակ լրատվական կայք։ Բանկային համակարգերում անվտանգությունը շատ մեծ դեր ունի, security testing պարտադիր արվի։ Բանկային համակարգերը տեստավորելիս պետքա հաշվարկային մի շատ հաշվարկային ֆիլդեր են լինում, հա, որտեղ պետքա շատ ուշադրություն դարձնենք։ Օրինակ, լրատվական կայքինը պետք չի, ճիշտ է, ելի անվտանգություն պետք է լրատվական կայքի համար, որպեսզի չկոտրեն կայքը, այլ նյութեր չտեղադրեն եւ այլն, բայց ավելի սեքյուր պիտի լինի բանկային։ Վերջի կետը, սկզբունքը, սխալների բացակայության սկզբունքն է, այսինքն գտնել եւ ֆիքսել խնդիրները, դա դեռ չի նշանակում, որ համակարգը իդեալական աշխատում։ Եթե չի բավարարում օգտագործողի կարիքները եւ ակնկալիքները։ Այսքանը 7 սկզբունքների մասին տեստավորման, մինչեւ հաջորդ սլայդին անցնելը ուզենամ իմանալ, եթե հարցեր ունեք, հարցերին պատասխանեմ ու անցնեմ հաջորդ սլայդին։
Հա, շնորհակալություն հնարավորության համար։ Այստեղ մենք Լիանա Գալստյանից հարց ունեինք, թերևս հարցը վերաբերում էր դեպքերին, պատմության մեջ հայտնի, որ ալգորիթմում թեստ սխալ է եղել, ինչ որ եւ այդտեղ հարցնում էր, թե ինչ նկատի ունենք ալգորիթմ ասելով, այսինքն ծրագրավորման, հա, սխալի վերաբերյալ։ Ծրագրավորման ընդհանրապես, ինքը ալգորիթմը գրվում է ծրագրի միջոցով, որևէ ծրագրավորման լեզվով, հա, Java, C, C++ նմանատիպ լեզուներին ծանոթ կլինեք երևի, ծրագրավորման լեզվով ալգորիթմ է գրվում, դե ալգորիթմը եթե մաթեմատիկայի հետ ուրիշ մոտիկ եք, պետք է իմանաք ինչ ալգորիթմ է, այդ ծրագրավորման լեզվով ալգորիթմը գրվում է, հետո ալգորիթմը աշխատում է ծրագրի միջոցով, այսինքն ինչ որ հաշվարկներ անում, տեսնում է, եթե այս պահին կոնկրետ օրինակի հետ վերաբերյալ բերեմ, տեսնում է ինչ որ պահի, եթե որևէ բաժնետոմս ես տվել եմ, որ այդ բաժնետոմսը, եթե $1000 ճիշտի ներքև, ուրեմն իմ ալգորիթմը ավտոմատ ձևով, ավտոմատ կերպով գնի այդ բանը, բաժնետոմսը։ Եթե $1000-ից բարձրանա, $1500-ից ու բարձր լինի, ավտոմատ կերպով վաճառը, այսինքն ծրագիր եմ գրել, ալգորիթմ եմ գրել, որ այդ իմ ասած պրոցեսը կատարի։ Այդ ալգորիթմում սխալ է եղել ու ոչ թե $1000-ով ինքը գնել է, 1500-ով վաճառել է, այլ 1500-ով գնել է, 1000-ով է վաճառել ու $440 million ուզվել է, այլ ֆիրմա օտակերություն։ Շնորհակալություն։ Այս պահին մեր չաթում այլ հարցեր չունենք, եթե ընթացքում լինեն, ես կբարձրացնեմ դրանց մասին։ Շնորհակալություն։ Սլայդերում մի փոքր առանձնացրել եմ ինչ է ընդհանրապես պետք, այս շատ ձեզ պետական ինֆորմացիա կլինի, որովհետև նոր եք ծանոթանում մասնագիտությանը, ինչ է պետք ընդհանրապես տեստավորողին, QA-ին, հա, դե տեխնիկական անգլերենը այդ ցանկալիների շարքում է, որովհետև հիմա նախ ֆիրմաները հիմնականում web կայքեր լինեն, թե ուրիշ ծրագրային ոլորտում մեկ այլ ծրագիր լինի, հիմնականը անգլերենով է ու QA-ի հետ կապված գրականությունն էլ հիմնականում անգլերենով է, եթե ցանկանաք կարամ նշեմ սիլաբուս դիրք, կարող եք այդ դիրքը, եթե հետագայում ցանկանաք QA-ի մասին տեղեկատվություն ավելի իմանաք, ավելի կարդալ, այդ սիլաբուս դիրքով կարող եք կարդալ, սովորել այդ որպես դրականություն QA-ի հետ կապված։ Հաջորդ կետը, պետք է QA-ը պետք է համբերատար լինի, ուշադրություն շատ շատ ահավոր ուշադրություն պետք է ունենա, տարբեր տեսանկյուններից նայելու ունակություն պետք է ունենա, իմանա ինչ է չեքլիստը եւ տեստ քեսը, որպեսզի կարողանա ճիշտ կազմել ստուգման հերթականությունը։ Դե տեստ քեսը քայլերի հաջորդականությունն է, չեքլիստն էլ այդ տեստավորման փուլում էլի ինչ որ բանա, այլի գործի կա, հա, ու կարելի ասել, որը պետք է տեստավորման փուլում օգտագործի։ Հասկանա ինչա տեստ, ինչ տեսակի տեստավորումներ են լինում, իմանա ինչպես օգտվել բակտրեքերներից, բակտրեքերը դա մի երկու բառով ներկայացնեմ, կոնկրետ մեր ֆիրմայում ու շատ հայտի ֆիրմաներում օգտագործում են Jira որպես բակտրեքեր, այսինքն տեստավորողը եթե որևէ բակ գտա, որևէ բակ հայտնաբերեց, այդպես չի գնում դեվելոպերին կողք տանում, ասել գիտեք ինչ կա բակ եմ գտել, SSS case-ով գնում ես եւ այլն, ու այդպես բակ առաջացել։ Ինքը այդ սերվերի վրա, Jira կոնկրետ այս դեպքում Jira-ում այդ բակը գրում է, ներկայացնում է ինչ քայլերի հաջորդականությամբ, եթե պետք է լինում սկրիններ աճանում այդ բակին, եթե անգամ պետք լինի վիդեոյով նկարագրում է ինչ քայլերի հաջորդականություն, ինչ ձևով, ինչ պետք է ստանար եւ ինչ արդյունք ստացար, քննիրը նկարում է վիդեոյով եւ ներկայացնում է դեվելոպերին, այդ տրեքերը, այդ սերվերը ունի հնարավորություն, որ notification-ը ուղարկում
Այսինքն մեյլ է գնում developer-ին, որ ձեր վրա նմանատիպ բագ եկավ, այդ բագը ֆիքսում են, հետո ստատուս է փոխում եւ այլն, ասես նա process-ը այդ գրելու process-ը։ Հաջորդը կարողանա օգտվել օպերացիոն համակարգերից, օպերացիոն համակարգերը դեր Windows-ը, Linux-ը, դրանք օպերացիոն համակարգերին գոնե մինիմալ դիտելիքներ պետք է, որտեղ վերջի վերջո համակարգի հետ է աշխատելու։ Հասկանա client server սկզբունքները, իմանա ինչ է fiddler-ը եւ browser-ը, դեր browser-ը գիտենք Google Chrome, Firefox, Edge, դրանք բոլորը browser-ներ են։ Իսկ fiddler-ը tool-ը, application-ը, որի միջոցով կարողանում ենք request-ել server-ի հետ API այդ request-ը։ Ցանկացած web page տեսնավորելիս կամ web page-ի օգտվելիս ինքը request-ներ ուղարկում server-ի վրա ու հակառակ response-ներ ստանում server-ից։ Fiddler-ի միջոցով շատ-շատ բաներ ենք կարող տեստանենք, հիմնականում ինքը performance test-ի ժամանակ է գալիս տեստավորներին ու նաև այդ request-ների ժամանակը եւ այլն, թե ինչ տեսակի request-ը ուղարկեց, ինչ դիսպասպացա, այդ ամեն ինչը կոդի տեստով կարող ենք տեստել, ավելի կոնկրետ ասենք այս request-ից խնդիր առաջացա ու որպեսզի ավելի հեշտացնենք developer-ների գործը, ծրագրավորողների գործը։ Հաջորդը կարողանալ մտքերը ճիշտ եւ ընդորեն արտահայտել, դա շատ կարեւոր է, շատ հնարավոր է սկալներ գտնել, բայց չկարողանան ճիշտ արտահայտել այդ սխալները, ճիշտ ներկայացնել սխալը։ Կարողանա շփվել տարբեր մարդկանց հետ, ինչի համար են սա առանձնացել, որովհետեւ մարդիկ հիմնականում տեստավորողները QA-ները, եթե թմային աշխատանք են լինում, հա, թմում հիմնականում լինում են 1 կամ 2 տեստավորող QA, բայց մի 10-15 developer, ու պետք է այդ մարդկանց հետ կարողանաս տարբեր տեսանկյուններից լեզու գտնել, տարբեր մարդիկ են դեր, ամեն մեկին պետք է ներկայացնես խնդիրը իր տեսանկյունից, որպեսզի հասկանալի լինի։ Կարողանա ճիշտ պլանավորել ժամանակը, դա էլի շատ կարևոր է, ժամանակի պլանավորումը, թե ինչքան ժամանակում ինչ ձևով տեստավորում անի, որպեսզի հասցնի product-ը ճիշտ եւ որակով հասցնել կլիենտին։ Դրել փորձարկման պլան, իրականացնել տեստավորում եւ կարողանա սխալներ հաղորդել, սխալների ճիշտ հաղորդել, սա մասին մի քիչ առաջ խոսացին։ Մեծ առավելություններ կունի, եթե automation skill-ը ինչ-որ ունենա, տեստավորումը դեր լինում է manual տեստավորում եւ automatic տեստավորում։ Manual-ը դեր արդեն բառը պարզ է, ձեռքով տեստավորման մասին, այսինքն այն ինչը որ պետք է user-ը անի, նույնը մենք ենք անում, ինչ որ որոշակի test case-երի քայլերի հաջորդականությամբ աշխատացնում ենք ծրագիրին նպատակ ունենալով սխալ գտնել։ Իսկ automation-ը կոդ են գրում, որ այդ նույն քայլերի հաջորդականությամբ ծրագիրը աշխատեցնենք, այդ մեր գրած կոդը ավտոմատ ձևով, ըստ մեր գրած կոդի ավտոմատ ձևով աշխատի ծրագիրը, ու եթե էլի կոդի միջոցով ինչ-որ խնդիրներ գտնի, կոդի միջոցով error բերի մեզ, այդ error-ում արդեն մեր նշած մեսիջով ներկայացնի, թե ինչ խնդիր է հանդիպել ու ինչ խնդիր է եղել։ Ունենա գիտելիքներ Selenium web driver-ից, Selenium-ը web driver-ը, որը հենց օգտագործվում է automation test-ի ժամանակ, կարողանա օգտագործել performance test-ի tool-եր, օրինակ Jmeter-ը, Gatling-ը, Fiddler-ը մասին արդեն ասացի, իրանք էլի test tool MNU application-ները, tool-ները, որոնք օգտագործվում են performance test-ի համար, այսինքն մի user-ը, եթե ես մի project եմ տեսանում, բայց եթե պրոյեկտը օգտագործելու են հազարավոր user-ներ ունենք, եւ 1000 հոգի, 1000 QA հոգի են բարելու դրա համար, որպեսզի հասկանան 1000 user-ով նորմալ աշխատում է, թե չէ։ Իրանք օգտագործում են այդ tool-երը, օրինակ Jmeter-ը ունի նման հնարավորություն, որ իր մեջ նաստրոյկա է ասանում, հա, ասենք ասած, ինչպեսի քայլերի հաջորդականությամբ ինչ գործողություններ անի, եւ կարողանում ես user-ների քարակուսը, թե քանի user է միաժամանակ այդ գործողությունը անում։ Նույնիսկ Gatling-ը
geometric karki editula application. Հաջորդը կարողանա բջջային եւ web application-ներում տեստավորում անել։ Շատերը գիտեն, եթե տեստավորում անում են բջջային ու web application-ը կարողանա նույն տեստավորումը անել, բայց դրանք տարբեր տեսանկյուններ ապետ, տարբեր մոտեցումներ ապետ բջջային տեստավորման համար, բջջային application-ի տեստավորման համար եւ web application-ի տեստավորման համար դրանք տարբերությունները պետք է հասկանա տեստավորումը։ Bu QA'nere, QA testavorovnere miyat şat karavor karakakos ünen. Asuman hajovat test nayin e, vor gitnavela gona mek terüçün. Yete ikfor test in taskun, yete terüçün ches mitel, uramen hastat an hajov test agenacel, vorote van hınarina araz bak proyekt. Çankacaz proyektin, çankacaz ziragrin, bak ka uvaki, et bakire unenumen tarber priority nerel. Եթե կարևոր է եղել այդ բանին շատ բարձր priority ունեցել, fix-ել են, եթե ոչ ունեցել։ Շնորհակալություն, այսքան էր իմ կազմած պրեզենտացիան։ Ռուսան ինչ որ կարողացա ձեզ ինչ որ գիտելիք փոխանցել։ Հիմա կփորձեմ նորից ձեր հարցերին պատասխանեմ, եթե ունեք հարցեր, սիրով կպատասխանեմ։ Իմ կոնտակտները ինչ գիտեմ, երևի թե share կանան ձեր հետ, հա, եթե հետագայում եմ QA հետ կապված հարց ունենաք, միշտ պատրաստ եմ օգնել ձեզ, ես էլ իմ աշխատանքի այս մասնագիտության մեջ, այնոք լրիվ զրոյից sense մտել եմ առանց իմանալու թե QA-ն ինչ է, կարևորը դուքով, եթե ցանկանում եք, եթե ուզում եք, պետքա սկսեք ու հաստատ ամեն ինչ լավա լինելու ու շատ հետաքրքիր մասնագիտություն է ինքը Կարող է մի քիչ բարդվա, բայց հետաքրքիր է։ Շատ շնորհակալություն Հովհանես ջան, հետաքրքիր ներկայացման համար եւ օգնելու պատրաստակամության համար։ Ես կխնդրեմ մեր մասնակիցներին հարցերի դեպքում գրեն չաթում կամ պարզապես բարձրաձայնեն դրանց մասին։ Մենք ունենք նաեւ ձեռք բարձրացնելու հրահանգը։ Կարող եք կիրառել եւ մենք կիմանանք, որ որևէ հարց ունեք եւ ինչ մեր մասնակիցները կմտածեն իրենց հարցերի շուրջ։ Հովհանես ջան, դուք նշեցիք, թե ինչ հմտություններ, ինչ կարողություններ պետք է ունենա որակի ապահովման մասնագետը։ Ես ուղղակի կխնդրեի ձեզնից մի քանի գործնական խորհուրդներ սկսնակ մասնագետներին, հա, որպես փորձառու մասնագետ ինչ ինչը պետք է շեշտադրեն այդ գործընթացում, որպեսզի կարողանան հաջողել տվյալ ոլորտում։ Ամենակարևորը նա պետքա տրամաբանությունը տեստավորման մեջ տեստ քեյսերը գրելու համար, ամենակարևորը տեստ քեյսերն է տեստավորման մեջ, այսինքն եթե դու տրամաբանություն ունենաս, տրամաբանես թե ինչ քայլերի հաջորդականությամբ պետքա ծրագիրը աշխատեցնես, որպեսզի խնդիր առաջանա։ Մենք պետքա այնպեսի տեստավորման, այնպես աշխատեցնենք ծրագիրը, տրամաբանենք նենց, որ խնդիր առաջացնող քեյսեր անենք, այսինքն էլի։ Մի հատ օրինակ ենթադրենք, դերը նա ցան մտածեմ ինչ որ օրինակ։ Օրինակ ենթադրենք կալկուլյատոր ենք ինչ որ տեստ անում, հա։ Կալկուլյատորի համար դե կալկուլյատորը ենթադրենք տրամ իր մեջ տվածա, որ 9 նիշ կարանք իր մեջ 9 նիշը գումարենք 9 նիշով եւ այլն, ասենք ինչ որ գործիքա դեք այդքան համանախապակում է տված, բայց տեստավորման համար մենք ոչ թե այդ 9 նիշը պետքա ստուգենք, հա, այլ մենք գիտենք իր վրա նշվածա, որ 9 նիշով պետքա ինքը calculate անի թվերը մեզ պատասխանը տա, բայց մենք պետքա փորձենք 10 նշով անենք, մենք պետքա փորձենք բազմաթիվ ձևեր, ինչ որ տեստ քեյսերով տեստավորենք, կամ հասարակ այդ input field-ը սովորական ինչ որ field, հա, տող, որտեղ կարող ենք որևէ ինֆորմացիա գրենք, մենք պրոստը user-ի համար պրոստ ինքը մտնում է կլավիատուրայով հավաքում է տեքստը, բայց այդտեղ տարբեր քեյսեր կա, օրինակ copy paste-ով ինչ որ տվյալներ դնենք իր մեջ, եթե տարային մենակ տարային input լինող field-ը, մենք փորձենք թվեր input անենք իր մեջ, ճիշտ է, user-ը գիտի, որ տարերա,
բայց կարող են պատահականորեն ինչ-որ թիվ ինպուտ անի իր մեջ ու խնդիր առաջացնի այդ թիվը։ Տրակ ամբողջ ծրագիրը այդ թվի պատճառով տրակի է, էլի էլ չաշխատի։ Տրամաբանությունը օրինակը լուսան հասկանալի է, տրամաբանությունը շատ-շատ կարևոր է, տրամաբանության վրա պետք է ուշադրություն դարձնենք։ Տրամաբանական խնդիրների լուծումներ, խնդիրներ լուծեք, շատ օգնում է տրամաբանության համար, փորձեք լուծեք։ Հետաքրքիր կայքեր կար, վերջերս մի հատ կայք էի հանդիպել տրամաբանական խնդիրների, որտեղ խնդիրները տալիս էր, հետո հաջորդ ամեն օր նախորդ օրվա խնդիրների պատասխանը հաջորդ օրը ժամը 12-ին բացում էր, շատ հետաքրքիր ձևով պլանավորել էին, չեմ հիշում կայքի անունը, որ նշեմ, բայց նմանատիպ տրամաբանական խնդիրների լուծելով, մարդ խնդիրները լուծելով իր տրամաբանությունը ավելի զարգացնում է, ավելի հմտորեն ամոթենում էլի այդ ամեն ինչի։ Մի խոսքով տրամաբանությունը ամենակարևոր դերն է խաղում և QA-ի ընդունելության որևէ ֆիրման աշխատանքի ընդունելու համար հարցազրույցներում տրամաբանական հարցերը ավելի շատ տեղ են զբաղեցնում, քան մնացած հարցերը։ Շնորհակալություն, մենք հարց ունենք մեր մասնակիցներից Մարիամ Գրիգորյանից, նա ողջունում էր և շնորհակալություն հայտնում հետաքրքիր ներկայացման համար, և նրա հարցը հետևյալն էր. զարգացման ինչ ուղի ունի որակի ապահովումը QA-ը, և արհեստական բանականությունը ինչպես կարելի է օգտագործել թեստավորման մեջ։ Զարգացման ուղին որակի ապահովման բոլորը սկսում են, նախ նշեցի manual QA եւ automation QA, զարգացման ուղին այն է, որ դառնաս automation senior QA, այդ է մաքսիմումը իր, հա, որ ցանկացած գործողություն, ցանկացած տեստավորման process կարողանաս ավտոմատ ձևով անել ու արդեն ծրագիրը կոդերը տեստանի, էլի դու պրոստը կոդը գրես ու նստես միտեր գնով ես այդպես քո համար տեստանի ծրագիր, այդ է իր մաքսիմումը, որտեղ կարաս հասնես։ Իսկ արհեստական բանականության մասին ճիշտ ասած չեմ կարա որևէ բան ասեմ, ծանոթ չեմ, թե չեմ կարա ասեմ որտեղ կարելի է օգտագործել QA-ի մեջ, էլի։ Շնորհակալություն, Մարիամ Մակարյանը հարց ունի, կխնդրեմ Մարիամին ներկայացնել իր հարցը։ Հովհաննես ջան, շնորհակալություն նախ հետաքրքիր ներկայացման համար, լիքո կարևոր բաներ ասեցիք։ Մի հարց ունեմ, ձեր կազմակերպությունում ժամանակային առումով, հա, ինչքան եք հասցնում օրինակ իրականացնել բետա թեստինգ։ Ասենք եթե օրինակ ինքը բանկային app է, հա, օրինակ հաճախորդներին հասցնում եք իրական, այսինքն հաճախորդներին հասցնում եք ներկայացնել այդ app-ը ու իրենք ոնց որ փորձարկեն նոր արդեն ինքը ռիլիստ է, էլի։ Ցանկացած, շնորհակալություն ձեզ եմ, Մարիամ ջան, ցանկացած պրոյեկտ նախ միջև պլանավորել է, հասցնել, չհասցնելը հարաբերական է, որովհետև միջև business development team ունենք ու documentation-ի կազմում ժամկետների համար եւ այլն։ Process-ը սենց է գնում, documentation-ն կազմվում է հաճախորդի հետ իր ցանկությամբ, ոնց պիտի աշխատի ծրագիրը, ոնց պիտի լինի։ Այդ սկզբի փուլից նախ QA-ի մասնակցում է այդ ամեն ինչին, այսինքն ծանոթանում է արդեն դոկումենտացիան։ Հենա պրոյեկտը դեռ development չարած, ծրագրավորողները հենա պրոյեկտը չգրած, մենք արդեն test case-եր ենք գրում այդ արդեն այդ system design document-ի հիմա վրա test case-եր ենք գրում, թե ինչքան ինչ test case-երով կարելի է տեստավորել պրոյեկտը, եթե արդեն լինի, էլի։ Ու ամենասկզբնական փուլից, որ միանում ենք, դա ժամանակի տեսանկյունից ենք հասցնում այդ ամեն ինչը։ Հետո հաճախորդի հետ պայմանավորված, հիմնականում մեր ընկերությունում հաճախորդի հետ պայմանավորվածություն է ձեռքբերվում, որ մենք պրոյեկտը երբ որ անում ենք, պրոյեկտը մենք տեստավորում ենք, հետո հաճախորդն էլ տեստավորման փուլ ունի, տեստավորողներ ունի։ Մենք հանձնում ենք իրանց տեստավորումներն են անում, իրանց տեստ քեյսերով։ Շատ հաճախորդներ կան, դաժե մեզանից ուզում են
QA-ներս մենք test case-երը, ինչ test case-երը որ տեստավորում ենք, այդ test case-երը հավաքում ենք դոկումենտացիային, դոկումենտ ենք կազմում ու ուղարկում ենք հաճախորդին, որպեսզի իրանք իմանան ինչ test case-երով է տեստավորվել իրանք համակարգը։ Ուղարկում այդ հաճախորդը ժամանակ ունի տեստավորելու, իր feedback-ը ասելու։ Երբ որ տեստավորումա իր feedback-ն ասում արդեն կամ փոփոխություններ ա պետք անել, փոփոխություններն ենք անում, եթե ինչ որ խնդիրներ ա գտնում, որը որ մեր կողմից բաց թողած ա եղել, այդ խնդիրներն ենք ֆիքսում, միջև արդեն լայվ իրական ծրագիրի օգտագործել գնալը, հա մեր կողմից ա տեստավորում արվում, հա հաճախորդի կողմից, որպեսզի սա նորմալ արդեն լայվ գնալուց նորմալ աշխատի էլի։ Շատ լավ, շնորհակալություն։ Եթե կարելի է մի հարց էլ էլի, ձեր գործընկերները, որ նախորդ հանդիպումների ժամանակ ներկայացրել են, ոնց հասկացել եմ, դուք agile մեթոդաբանությամբ եք աշխատում, ուղղակի հետաքրքիր, ավելի շատ scrum թե kanban տեսակն եք կիրառում։ Մեր մոտ հիմնականում թիմեր, նախ scrum թիմեր ունենք synergy-ում հիմնականում, բայց agile-ն է, ու այդ ձեր ասած երկու մեթոդներն էլ կիրառված է այդ agile-ի մեջ, հա, համ scrum, համ kanban, այդ որովհետև ավելի ճկուն է դարձնում agile-ը, հենց պարզ է, այն ավելի ճկուն է դարձնում, երկուսից էլ բաներ կա օգտագործում, չկա կոնկրետ կենտրոնացված, ասենք մենակ kanban-ով ենք աշխատում, կամ scrum-ով ենք աշխատում, էլի։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ձեզ մի քիչ շնորհակալություն։ Եթե մասնակիցներից այլ հարցեր կան կամ Հովանեսին շնորհակալական խոսքեր, խնդրեի դրանց Ռոզաննան ձեռք է բարձրացրել։ Շատ շնորհակալություն բանախոսության համար, այսպեսի հարց ունի, արդյոք նորմայում քանի անգամ է տվյալ ծառայությունը կամ արտադրանքը տեստավորում, արդյոք ամեն փուլի վերջում թե ինչ որ քանակ կա եւ ամեն անգամ նույն տեստավորումն է իրականացնում, այսինքն նույն տեսակը, թե ամեն անգամ տեստավորման տեսակները փոխվում են։ Հիմնականում էլի սլայդերում պրեզենտացիայի ընթացքում էլ ասեցի, անընդհատ պետք է տեստավորման տեսակները փոխել, տեստավորման տեստ քեյսերը փոխել, բայց պահպանելով այն հին տեստ քեյսերը, որովհետև նախ այն հներն էլ պետք է տեստավորեն ու պետք է ավելացնել այդ ամեն ինչը փոփոխելով ավելացնել տեստ քեյսերը։ Հետո կներեք էլի կհիշացնեք ուրիշ ինչ հարց։ Եվ ամեն փուլի վերջում թե կա որ շեքի տեստավորման քանակից փոխեցի, տեստավորման քանակ այդ որպես այդպեսի գոյություն չունի, նա եթե որևէ բագ ենք գտել, հա, համակարգում այդ բագը ֆիքսել են, սխալը ֆիքսել են ու արդեն տվել են մեզ տեստավորման, հիմա այդ տեստավորման ընթացքում հնար այդ բագ ֆիքսի ընթացքում, երբ որ բագը ուղղել է, սխալը ուղղել է, հնարավոր է մեկ այլ տեղ միացնել, մի հատ ուրիշ մոդուլում ինչ որ խնդիր առաջացել այդ մոդուլի ֆիքսած բագի պատճառով։ Դրա համար ամբողջ համակարգը ճիշտ է, overall գաղափարով ենք տեստավորում, այսինքն եթե automation test case-եր ունենք, ամբողջ համակարգի վրա run ենք տալի աշխատում, հա, բայց եթե չէ, մենուալի ժամանակ ամբողջ համակարգը overall ձևով տեստավորվում է ու կենտրոնացված կոնկրետ այդ bug fix, որտեղ որ bug fix-ը արվել, այդ կտորի վրա ավելի շատ տեստավորում է իրականացնում։ Իսկ քանակի հետ կապված ամեն անգամ bug fix անելուց պարտադիր տեստավորում ենք անում, միջև գնա հաստի արդեն ընդունում, որ հաճախորդը տեստավորի, հաճախորդի տեստավորումից հետո, երբ որ արդեն գնաց իրական կյանք, որտեղ որ օգտագործում են ծրագիրը, այդ ժամանակ տեստավորումը արդեն դադարեցվում է, չեն կարում տեստավորում, էլի դադարեցվում է տեստավորումը, որովհետև այն կարիք չեն գտնում, էլի այդ ամեն ինչը շարունակել տեստավորումը, ինչքան քանի փուլով անել, այդ ամեն ինչը որոշումա պրոյեկտ մենեջերը, ճիշտ է, մեր QA-ներիս հետ կորթակցելով, բայց որոշումա պրոյեկտ մենեջերը, կարիք կա արդյոք տեստավորումը շարունակելու թե ոչ։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Եթե այլ հարցեր կամ շնորհակալական խոսքեր չկան, Հովանեսին շնորհակալություն հայտնենք այսօրվա հետաքրքիր բովանդակալից ներկայացման համար, Սիմոնան իր միացրել է, դուք որևէ հարց ունեք։ Հա, շնորհակալ եմ Հովանես ջան ներկայացման համար, մի հատ հարց ունեի, ինձ հետաքրքիր test case-երը որտեղ եք գրում Excel-ի մեջ, թե ինչ որ Jira-ի հետ կապված ինչ որ tool կա, add-on կա, որ ավելացրել եք,
Ու մեկ է մի հատ հարց regression-ների հետ կապված, եթե regression bug-եր եք ունենում, այդ ոնց է handle-անում, չորս issue type կա, որ կամ ինչ-որ ձև կա, որ regression-ները հատուկ ինչ-որ ձևով եք մոտենում դրանց bug-երին. Շնորհակալություն Մարտի համար, regression-ը regression test-երը կոնկրետ ինչ որ ձև չկա, regression test-ը գիտենք ինչ փուլում ենք անում, երբ ենք անում, երբ որ քիչ առաջ որ պատասխանեցի նախորդ հարցին, այնտեղ ներկայացեցի կարելի ասել regression test-ի փուլը, բանը, հա, process-ը։ Եթե regression test-ը արվում է այն ժամանակ, երբ որ ինչ որ մի բան ֆիքսել են ու դրանից հետո ինչ որ այդ ֆիքսելուց հետո նորից տեստ արվում, չէ՞, դա իրանից ներկայացնի regression։ Իրա նախ պետք է հասկանանք, թե այդ bug fix-ը ինչ կտորի վրա է արվում։ Այդ կտորը ինչքանով է կապակցված մնացած կտորների հետ։ Ու այդ ինչքանով կապակցված է, ու այդ մնացած կտորները, բոլոր կապակցված կտորները պետք է պարտադիր տեստավորում լինի։ Այդ regression test-ի հետ կապված, ներեցեք նախորդ հարցը կասեք նորից։ Այդ հարցը որտեղ են test case-երը, դուք ո՞նց եք test-ը։ Ջիրան հնարավորություն ունի, բայց կոնկրետ մենք հաճախորդներին էլ երբ որ դրամատրում ենք test case-երը, սովորական այդ Microsoft-ի Excel-ի շիթում ենք դրում, Excel-ը ստանդարտ է սարքում տալիս։ Իսկ այնտեղ չի լինում, որ օրինակ regression-ի ժամանակ ոչ թե regression bug-ա լինում, այլ այնտեղ bug-ա լինում, որ օրինակ QA-ները տեսած չեն լինում։ Ու ոնց որ այդ ի՞նչ։ Միանշանակ լինում է, որովհետև հանրարինա իդեալական ըլես տեստ անես, որ այդ բաժը չլինի։ Ու շատ հնարավոր է regression-ի ժամանակ հանդիպես, շատ հնարավոր է արդեն live գնացած պրոյեկտի վրա bug-ը լինի, այդ ամեն ինչ հնարավոր է։ Վերջերս մի հատ բագ էր եղել, որ դատական դատարանի պրոյեկտ կար, ինչ որ այդ դատարանի պրոյեկտը Ռուանդա պետության համար էր արվել, ու այնտեղ մի հատ լուրջ խնդիր էր եղել, լուրջ բագ էր եղել, որը բացթողում էր արվել, այդ բացթողման պատճառով արդեն լայվ գնացած պրոյեկտի վրա մի հատ կալանավոր երկու ամիս իր տրվա ջանկետից ավել են նստել էլի բան։ Ու դա շատ լավ խնդիր է, էլի։ Իսկ այդ ժամանակ ինչ որ պատասխանատվություն կամ բան ինչ որ ցած այդտեն քեթե դա։ Ես ժպիտով խնդալով եմ ասում այս ամեն ինչը, բայց շատ շատ լուրջ պատասխանատվությունը այդ ամենակարևոր բանն է QA-ի համար, որ QA-ը պետք է անգամ պատասխանատու լինի ու իրա հասկանա էլի ինչ է կատարվում։ Մի հատ չնչի սխալի պատճառով տեսեք, հələ այդ երկու ամիսը այդ մարդը հա ավել նստել է, այդպես եսիմիս չի եղել, բայց այն մյուս դերված օրինակներ ինչքան ֆինանսական կորուստներ են ունեցել ու այն մյուս դեպքում էլ մարդիկ են մահացել, քանի հարցը եղել էլի։ Բայց փաստը թղթավորված չի։ Որը այդ օրինակները պատասխանատվություն։ Հա, պատասխանատվությունը հիմա Հայաստանում ճիշտ ասած չգիտեմ նմանատիպ օրենք է տես բան ունի թե չէ, բայց ինձ թվում է ավելի շատ ֆիրմայի եւ աշխատողի միջեւ պայմանագրի մեջ պետք է նշված լինի, էլի այդ ամենը, չէ՞, նույն մեր մոտ կա, որ կա։ Հա, պայմանագրի մեջ նշված կա ինչ բաժներ եւ այլն։ Եվ եթե այլ հարցեր չունենք, Հովանեսին եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք, ինչպես իր հետաքրքիր ներկայացման, այնպես էլ բոլոր մասնակիցներին օգնելու պատրաստակամության համար, ինչպես Հովանեսին, այնպես էլ Սիներջի կազմակերպությանը, ում հետ իրականացնում ենք Սիներջի օրեր նախաձեռնությունը Smart Talk-ի շրջանակներում, Smart Talk-երի շրջանակներում, եւ հիշեցնենք, որ Smart Talk
սիներգի օրեր նախաձեռնություն դեռ շարունակվում է եւ դեռ վաղը եւ հաջորդող օրը մենք ունենք հետաքրքիր հանդիպումներ սիներգի կազմակերպության լավագույն աշխատակիցների հետ։ Այս մասով շնորհակալություն հայտնենք Հովանեսին իր պատրաստակամության եւ իր գիտելիքով փորձով մեզ հետ կիսվելու համար։ Լավ երեկո մաղթենք բոլորին, մասնակիցներին եւ կտեսնվենք մեր Smart Talker-ի մյուս Smart Talker-ի շրջանակներում։ Շնորհակալ Ես նույնպես շնորհակալություն, արդյոք շնորհակալ եմ։ Հուսամ իրոք կարողացա որևէ ինֆորմացիա փոխանցել ձեզ։ Եթե որևէ հարցեր լինի, խնդրեմ, ես Հովանեսն եմ, ազգանունս Բալայան, չգիտեմ ուրիշ կոնտակտի, եթե չլինի Facebook-ով, ես կարող եք ես գտնել, ցանկացած հարցի կարող եմ օգնել ձեզ ուղղորդել, թե ինչպես դառնալ QA-ի մասնակից։ Շատ շնորհակալություն մեր բոլոր մասնակիցների անունից եւ լավ երեկո ենք մաղթում, առողջ եղեք եւ ստեսություն։ Շնորհակալություն, ստեսություն ձեզ։